ներդաշնակության մեջ ներդաշնակորեն համադրված իրեր, բարձր վարպետությամբ, վառ երևակայությամբ և սրամտորեն ստեղծված կոլաժներ։ Փարաջանովյան հենց այս գույներն էլ գրավել են Դանիելյանի անվան արվեստի դպրոցի աշակերտներին և ցուցահանդես կազմակերպելու գաղափար տվել։ Ոգևորչեն իա բոլոր աշխատանքները, որովհետև չես կարող մենակ մի աշխատանքի վրա կենտրոնանաս։ Այդ իա խենթությունը, այդ ազատությունը աննկարագրելի է։ Իսկ եթե այս աշխատանքը այս հոգեքարշից եմ օգտվել, որովհետև քիչ ավելի ինձ հոգեհարազատ էր։ Մի քանի ամիս սրանից առաջ ես և երեխաները այցելեցինք Փարաջանովի անվան թանգարանը և այստեղ ստեղծվեց մի միտք, որ անպայման նորից պետք է վերադառնանք այստեղ, բայց արդեն մեր աշխատանքներով։ Եվ վերադարձան Փարաջանովը և ես խորագիրը կրող ցուցահանդեսով, որտեղ աշակերտների յուրաքանչյուրը ներկայացրել է իր Փարաջանովյան ընկալումը։ Փարաջանովը մի առիթով ասել է. «Գիտեք, իմ հույսը երեխաներն են, որտեղ մեծերի ուղեղները կարծրացած են, նրանք մեկը չեն փոխվելու»։ Ու իրոք երեխաները այն են տեսնում, որ մեծ մարդիկ չեն տեսնում։ Նայել էր, չէ՞, երեխա Փարաջանովը, եթե մարդ 65 տարեկանում է շոկե քաշնա սարկում է իրերից, դա այդտեղ ինչ-որ մի բան կա հենց, և ամենագնահատելի բանն է նրա մեջ, որ նա տենց անմիջական մնաց, ազատ մնաց։ Տեսնում են ոգեշնչվում և փորձում դառնալ դրա մասնիկը։ Միլենային տպավորել է հատկապես նրան գույնը ֆիլմը Սոֆիկոյի կերպարով։ Ճիշտ ես ամենաշատը նրան գույնը ֆիլմից եմ ոգեշնչվել, Սոֆիկոյի կերպարից, և որոշել եմ Սոֆիկոյին նկարագրեմ աշխատանքով։ Այն աշխատանքները, որի մեջ նուր կար, հատկապես գույնը կարմիրը, ինձ շատ գրավեց, և որոշեցի նրներով կոմպոզիցիա ստանալ։ Աշակերտներին հետաքրքրել է հատկապես իրերին երկրորդ կյանք տալու գաղափարը, իրեր, որոնք այլևս որևէ մեկին պետք չեն, բայց կարող են դառնալ արվեստի գլուխգործոցներ։ Այն նյութերը, որոնցով որ պատրաստված են այս աշխատանքները, բոլորը ապրում են իրենց երկրորդ կյանքը, և ամեն ինչ կոշիկից մինչև գլխարկները պատրաստված է երեխաների ձեռքերով։ Ազատություն, անկաշկանդություն, հենց սրան էլ ձգտում էր Փարաջանովը, հիմա արդեն երեխաներն էլ առաջնորդվում են այդ սկզբունքով։